մենք ստիպված ենք, որ ասում ենք, այո, ժողովուրդ ջան, մի տեղից կգողանաք մի պայուսակ, մի մյուս համարժեք բան, եթե մեքենայից, ուրեմն ավելի խիստ կպատժվեք, որովհետև համատարած է, շատ-շատ են, շատ տարածված են։ Անկեղծ ասեմ, հյուրա գալի բակ, ամաչում ես, ասում ես, այ մարդ, երեխուն կանգնացնում ես այդ մի 5 ժամը դրսում, հա, մարդիկ կան, ասում է, դրսում կանգնացնում եմ երեխուն, որ այն մեքենաներից է, որի լուսարձակները հեշտ կհանեն, կտանեն։ Խեղճ երեխուն թողում են բակում, մինչև հյուրը դուրս գա, գնա, որովհետև համատարած է, տարածված է, հեշտ է այդ հանցանքը կատարելը եւ ցավալի է, բայց փաստ, որ ունենք դրա տարածվածություն։ Այս ամենն է նաեւ պատճառը, որ մենք ստիպված քրեական օրենսգրքում նմանատիպ լուծումների ենք գնում եւ պետք է ասեմ, պարոն Վարդանյան, որ սա առաջի դեպքը չի, դեռ խորհրդային տարիներից եկած մենք ունենք հանցատեսակներ, որոնք իրենց տարածվածության պատճառով առավել ընդգծված, հա, հատուկ նորմերով են նրանք ամրագրված, հատուկ մասում ընդգրկվում են հատուկ ձևակերպումներ, որպեսզի առավել ընդգծված պայքար մղեն։ Շնորհակալ եմ։